Հայաստանի քաղաքական համակարգի կառուցվածքի։ Այն իր կառուցվածքային տարերով ներկայանում է որպես պետական մարմինների քաղաքական կուսակցությունների միավորումների ամբողջություն, որտեղ առաջնակարգ դեր պատկանում է պետությանը։ Քաղաքական համակարգը առաջին հերթին քաղաքական ինստիտուտների փոխադարձ կապի եւ փոխազդեցության համակարգ է, որտեղ պետական իշխանության յուրաքանչյուր մարմին ունի օրենքով սահմանված գործառույթներ եւ իրազորություններ, որոնք հնարավորություն են տալիս նրանց կատարելու ոչ միայն իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, այլև անհրաժեշտության դեպքում հակակշռելու միմյանց։ Միայն այդ դեպքում է հնարավոր ապահովել ժողովրդավարությունը, իշխանությունների կայունությունը, մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Մի ոչ պակաս կարևոր խնդրի եմ ցանկանում անդրադառնալ, որ ինչպես նաև վերեթվարկածները կարևոր են մեր երկրում կայուն, հաստատուն, կանխատեսելի համերաշխության մթնոլորտի ձևավորման համար։ Առհասարակ աշխարհում այսօր գույություն չունի որևէ պետություն, որտեղ առկա լինի այնպիսի գաղափարախոսություն, որն արտացոլի, եթե ոչ ամբողջ ընտրազանգվածի, ապա գոնե նրա խոշորագույն մասի ցանկություններն ու տրամադրությունները, եւ որի միջոցով այս կամ այն կուսակցությունը կարողանա իր կողմը գրավել հասարակության զգալի մասին, ինչպես օրինակ տարբեր սոցիալական հարթակների, ինչպես են ազդում տարբեր սոցիալական հարթակները, ինչպես են ազդում մարդկանց գիտակցության վրա, որից հավաքագրվող տեղեկությունները կարող են դառնալ գործիք եւ միգուցե նաեւ զենք երկրների եւ տարբեր հասարակությունների դեմ։ Այսօր դժվար է ասել, թե ինչպիսի տեսք ունենա ինտերնետ վեբ 2-ից վեբ 3 անցումից հետո։ Գլոբալ տնտեսության եւ թափանցիկ սահմանների ժամանակաշրջանի զանգվածային քաղաքական գաղափարախոսությունները, բայց քանի որ խոսքը վերաբերում է հասարակության քաղաքական համակարգի մասը կազմող եւ մեծ կամ փոքր մասշտաբի ինտերազանգված գրավող նպատակամետ կերպով ձևավորվող գաղափարարժեքային համակարգերին, նշենք, որ ամբողջ նորարարությամբ հանդերձ այդ համակարգերն անպայմանորեն պետք է համապատասխանեն մի շարք ավանդական պահանջների։ Նախ, այս համակարգերը ստիպված կլինեն իրենց մեջ այս կամ այն չափով ընդգրկել այն համոզմունքները, արժեքները, հնարավոր է նաև որոշ խորհրդանիշներ, որոնց զտումը կատարվել է վերջին մի քանի տասնամյակում բնապահպանական, մշակութակաղաքական այլ շարժումների շրջանակում և որոնք ներկայումս կորցրել են իրենց երբեմնի մարգինալ վիճակը։ Երկրորդ հերթին, նրանք պետք է տան առարկայական համարժեք պատասխաններ նոր դարաշրջանի արտաքին և ներքին մարտահրավերներին։ Այս համատեքստում շատ կարևոր է ազգային մոբիլիզացիա, ազգային հաշտեցումը, իրար լսել և հասկանալ կարողանալու ձգտումները։ Մի երկրի ժողովրդավարությունը կարող է լինել տարբեր լինել մյուս երկրի ժողովրդավարությունից, սակայն այս կամ այն երկրի քաղաքական համակարգին պետք է բնորոշ լինեն իշխանության տարանջատումը, այսինքն օրենսդիր, գործադիր և դատական մարմինների անկախությունը, օրենքի գերակայությունը, քանի որ օրենքը ցանկացած հեղինակությունից անձից վեր է, զանգվածային լրատվական միջոցների ազատությունը, դրանց անկախությունը իշխանություններից, բացի օրենքով նախատեսված դեպքերից, քաղաքական մրցակցությունը, միավորումների իրական ազատությունը նպաստում է քաղաքական կուսակցությունների ստեղծմանը, որոնք հնարավորություն ունեն պայքարելու քաղաքական իշխանության համար, իշխանապահությունը